Պատրաստես սիրտնիմ, Աստված։ Պատրաստես սիրտնիմ օրհնելու եւ սաղմոսերքելու քեզ իմ փառաբանությամբ։ Արթնացիր փառքիմ։ Արթնացիր սաղմոսով եւ օրհնությամբ, եւ ես կարթնանամ առավոտյան։ Գողություն կմատուցեմ քեզ ժողովուրդների մեջ, Տեր։ Եվ ազգերի մեջ սաղմոս կերքեմ քեզ։ Մեծ է քո ողորմությունը եւ երկնքից բարձր։ Եվ քո ճշմարտությունը հասնում է ամպերին։ Դու երկնքից ես բարձրացած Աստված, եւ ողջ աշխարհը բռնել է փառքը քո։ Որպեսզի սիրելիներդ փրկվեն, պահպանիր քո աչով եւ լսիր մեզ։ Պահպանիչ եւ հույս հավատացյալների Քրիստոս Աստված մեր, խաղաղության մեջ պահիր, պահպանիր եւ օրհնիր համայն աշխարհը, մեր երկիրն ու ժողովրդին, ի Հայաստան, Արցախ եւ Իսփյուռս, եւ մեր սուրբ եկեղեցին, քո սուրբ եւ պատվական Խաչի Հովանու ներքո, օրհնիր եւ բժշկություն պարգևիր վարակից ապաքինվողներին, փրկիր եւ ազատիր երևելի եւ աներևույթ շտամիներից, եւ արժանի դարձրու գողության փառավորելու քեզ հոր եւ սուրբ հոգու հետ, այժմ եւ միշտ, եւ հավիտյանս հավիտենից, ամեն։